Ես այդտեղ մենք հենց Խնդրում եմ, եթե հնարավոր է մանրամասը, եթե հիշում եք օր, ամիս, ամիս, հնարավոր է մանրամասը չենք սպառնում։ Կա, բայց ոնց որ Խնդրեմ։ Ամսի 18-ին, մինչև այդ դեպքը, մենք եղել ենք զորամասում գործ ենք արել, հենց մեջ այդ մինեն ենք տեղափոխել այդ ժամանակ։ Հետո, որ արդեն գնացել ենք մեր հիմնական վայրը, որտեղ որ ապրում էինք, այդտեղ արդեն ոնց որ ամեն մեկը իր գործերով, արդեն իր հիգիենան արել, չգիտեմ, նոր էինք եկել, նվասել է բանը։ Հետո տենց քուն հրաման տենց բառացի այդ ժամանակ տենց չունեինք, բայց այդ գնացինք իշխան, հիշում եմ, աղոթեցինք մի հատ Արամոն, Արամոն ասեց աղոթենք, նոր քնենք, տենց աղոթեցինք, աղոթեցինք, հետո որ ես պարկեցի արդեն, պետք է կարոլ կանգնեի, տենց կոնկրետ ժամը չեմ հիշում, բայց 11-ից 12-ին ինգած հատվածում, կամ 11-ին պետք է կանգնեի, կամ 12-ին պետք է փոխեի Հայկոյին, Կիրակոսյան Հայկին։ Հետո տենց 15 պակաս, տենց 20 պակաս երևի միշտ անում էին մեզ, վերթապանները, Ռազիկնա, Մաթևիզոն, եկել ինձ հանել քնից, որ գնամ կանգնեմ հերթապա, հետո գնացել եմ, դիմ հանդերձավորվել եմ, գնացել եմ Ռազիկի փոխել ենք Հայկին, դրանից հետո երևի մի քանի րոպե անց, մի 10-20 անցած, չգիտեմ, կոնկրետ չեմ հիշում ժամանակը երբ անցել, որ մտնում եմ ներս, չգիտեմ, չեմ հիշում ինչ պատճառով եմ մտնում ներս, Եղի Շահակոբյան ասում է, որ փայտ բերեմ, ոնց որ փեջը հանգել է, չէ, հա, փայտը գնում բերում է, հետո բան, Եղիշը բան է, ինչ-որ վառելիք է ուզում, ասում է, ինչով եք վառում, դե հիմնականում վառում ենք բանը, այդ սալյարկան թեփի մեջ լսած, տենց էինք վառում, ասում եմ, այդ պայն ոնց որ ասում եմ, չգիտեմ էլի հիմա կոնկրետ որտեղ է, ոնց որ ինքն էլ ասում է, բանին ասեմ, Վաղոյին կամ Արսենին, որտեղ ինքը գիտեր, որ Վաղոն ու Արսենը դուստ են, տենց իրանցից մեկին եմ զանգարում, չեմ հիշում այդ ժամանակ կոնկրետում եմ զանգարել, ասում եմ, իրանք էլ ոնց որ չեմ հիշում ինչ են պատասխանում, բայց երևի ասել են, որ կբերեն էլի, որտեղ տենց բան չի եղել, որ այսքան ժամանակ ասենք Սալյարքը պետք որ թեջը կպցնենք, որ ինչ-որ մեկը հրաժարվի որտեղի էլի։ Դրանից հետո, որ գնացել եմ էլի տարածքով ֆռամ, հետո որ արդեն եկել եմ, ներ ներս մտնելուց եմ լինում, որ ինչ-որ մի բան վերցնեմ, կամ թեյ պետք է վերցնեի, կամ տենց սուրճ էլի, արդեն տենց մուտքի մոտ եմ հասնում, ամ դուրը բացում եմ, արդեն տենում եմ Եղիշի ձեռքն է վառվում, ու բան, տենց ննջասենյակի դռան դեմի միջակայքը տենց վառվում է, տենց արդեն մի անգամից մտնում եմ ներս, այդ բրոնի բան, սա հանում կսում եմ, ընդեմ մի հատ բան է դրած լինում, բուշտատ է դրած լինում դիվանի մոտ, այդ բուշտատով եմ փորձում հանգցնեմ, հետո զգում եմ, որ չեմ կարում հանգցնեմ, տենց հետ-հետ եմ գալիս, ու այդ ժամանակ ընթացքում անթատ գոռում ենք էլի, տագնապա, պաժարա, դուրս եկեք, անթատ բարձր գոռացել ենք, հետո զգում եմ, որ չեմ կարում հանգցնեմ, մտնում եմ կրակի մեջ, արդեն բոսը շատ տարածված էր էլի, բան, դուրը բացվում եմ, դուրս եմ գալի, ինձ սկսում եմ ձների մեջ, դրանից հետո տենց հիշում եմ մեկ էլ, որ ինչ-որ երկու Եղիշներ, մեկ էլ էլի ոնց որ մի մեկ կամ երկու հոգի այդ բանը լուսամուտի մոտ էին մարդին ուզում անեին, մի հոգի հիշում եմ, որ դուրս եկավ, բայց իմ հիշելով գարուշն էր, որ այդ մի հոգին դուրս եկավ, ինքը հիշում եմ, որ այդ 07 էր կամ 06 սպիտակույնի, որ մեզ տարան հոսպիտալ, դրանից հետո արդեն զարթնել է, զարթնել է, տենց էլի, հետո կոմայի մեջ եմ պարկել 4 օր, ինքան հետո անիմացիա։